Հետազոտում ենք եւ մեր դիտակետում ենք պահում արկախնդիրները։ Ես Դավիթ Հաղաբեկյանն եմ, եթերում եմ դիտակետում հաղորդաշարն է։ Բնական է, որ այս տարի, այս ամիսը քաղաքականացվել է։ Խոսում ենք քննարկում, դիտարկում։ Դիտարկում ենք քաղաքական պայքարը քաղաքացու ձայնի համար։ Պայքարը ըստ կանոնների թե կրկին դրան խախտելով։ Մեր հաղորդաշարի աշխատակազմը նույնպես դիտարկման գործին է լծվել։ Մենք դա անում ենք բծախնդրորեն եւ լրագրողական անկողմնակալությամբ։ Այսօր ուշադրության կենտրոնում են ընտրությունների առաջադրվածների, պայքարի մասնակիցների ցուցակները, ծրագրերը, պլատֆորմները, կարգախոսները, հոլովակները, շտաբները։ Այդ ամենը դիտարկելու եւ համեմատելու ենք այսօր առաջիկա ժամի ընթացքում։ Դիտակետումը մեկնարկել է դիտակետում մենք ենք եւ մեր կյանքը մեր սարերում։ Եվ սկսենք խորհրդարանի հին եւ նոր դեմքերով։ Այո, այս գումարման ազգային ժողովն էլ հավանաբար կիսով չափ կրկնելու է նախորդը։ Դեռևս խորհրդարանի աթոռներին չնստած եւ այնտեղ կաբինետ չունեցած մի խումբ մեր հայնակիցներն էլ պատգամավորական մանդատ կստանան։ Իսկ ինչ դա կփոխի։ Աշխատանքն ավարտող ազգային ժողովում էլ մի շարք իսկապես աշխատող պատգամավորներ կային։ Մեզ պետք են հենց աշխատողները, այլ ոչ թե քաղաքացուն կաշառող իբր բարեգործություն անող, այնուհետև խորհրդարանի շենք մի ժամով գնացող, նստող, չխոսող, բայց որոշ չափի իր բիզնեսը առաջ տանող պատգամավոր։ Խորհրդարանական ընտրություններին առաջադրված այս քաղաքական 9 միավոր միավորումներից յուրաքանչյուրը հավաստիացնում է, որ իրեն գնում են Բաղրամյան պողոտայի վրա գտնվող այդ շենք հենց մեր համար աշխատելու, երկիրը շենացնելու, հազար ու մի խնդիր արդարացիորեն լուծելու։ Ովքեր են այդ մարդիկ, ովքեր պետության խնդիրները օրենքով կլուծեն, ու մենք տեսնում առաջադրված ցուցակներում։ Ցուցակները հակահամեմատի Նանե Մանասյանը։ Մարտի 5-ին տրվեց Հայաստանում որպես կանոն ընտրական գործընթացների ամենաինտրիգային, ամենազավեշտալի եւ ամենաթեժ ու լարված փուլի մեկնարկը։ Գալիք խորհրդարանական ընտրություններին մասնակցող հայաստանյան քաղաքական դաշտի ուժային կենտրոնները խայտաբղետ դաշինքների տեսքով կամ էլ կուսակցական ավանդական կազմերով դուրս են եկել ընտրական մրցավազքի։ Փոխադարձ վիրավորանքներ, սպառնալիքներ քաղաքական բարձր ամբիոններից, բռնության եւ ուժի գործադրում, ընտրակաշարք եւ այլն։ Ցավոք այս երևույթները, ինչպես անկախ Հայաստանի նախորդ բոլոր քարոզարշավների, այնպես էլ այս մեկի անբաժան ուղեկիցներն են եւ ստիպված են արձանագրել, որ մեր երկրում ընտրական մրցավազքը այս անգամ եւս շատ հեռու է քաղաքակիրթ եւ գաղափարական կոչվելուց։ Խորհրդարանում աթոռներ զբաղեցնել հավակնող գրեթե բոլոր ուժերը արդեն հիմնել են տասնյակ հարյուրավոր ընտրական տեղամասեր, իրենց բազմաթիվ աշխատողներով, փակցրել են տեխնացուների շատ հաճախ ոչինչ չասող իմաստից զուրկ կարգախոսներով պաստառները, փողոցներում եւ շենքերի պատերին զբաղեցրել են հեռուստաեթերի թանկարժեք գովազդային ռոպենները, նկարահանել են հոլովակներ հայտնի երկիչների եւ դեմքերի մասնակցությամբ, ստեղծել են ընտրական քարոզարշավների կայքերը եւ այլն։ Այո, մեր երկրում քաղաքական ուժերը միշտ ունեն ֆինանսական միջոցներ իրենց ընտրարշավները կազմակերպելու համար։ Իսկ այնպիսի երկրորդական հարցերի լուծման համար, ինչպիսիք են օրինակ հայոց բանակում զինվորների կյանքի եւ առողջության ապահովագրումը, սոցիալապես խոցելի խմբերի խնդիրը մեղմացնելը կամ էլ օրինակ վորակյալ ճանապարհներ կառուցելը, մեր քաղաքական գործիչները մշտապես ապավինում են ժողովրդի բարեգործությանը, դրամը հավաքներին եւ մի բան էլ չեն մոռանում հիշեցնել մեզ, երկակի հարգվող քաղաքացիներից, որ պարտավոր ենք մասնակցել այս գործընթացներին։ Սակայն որքան էլ գեղեցիկ հնչեն Հայաստանի սոցիալ-տնտեսական եւ ռազմաքաղաքական իրավիճակի հետ որևէ առնչություն չունեցող նախընտրական կարգախոսները եւ որքան էլ գունագեղ եւ թանկարժեք լինեն նախընտրական հոլովակները, կեղծ տրամադրություններով եւ հասարակության ընտրությունների շուրջ բեմադրված կեղծ ոգևորությամբ, միևնույն է, դրանցով չես գրավի տարիներ շարունակ հուսախապ եղած ընտրողին։ Հայաստանցի ընտրողը այս տարիների ընթացքում քաղաքական ուժերի գեղեցիկ շարադրված եւ խոստումնալից ծրագրերի դրույթների մասին շատ է լսել, բայց երբեք չի տեսել դրանց իրականացումը։ Ուստի ընտրողների համար կարևոր են ոչ այնքան ընտրական քարոզարշավի այս ծախսատար ատրիբուտները կամ Հայաստանի զարգացման երկարաշունչ խոստումները, որքան ընտրացուցակներում ընդգրկված մարդիկ իրենց քաղաքական գրագիտության եւ ազնվության աստիճանով, որոնք կոչված են դրանք իրականացնելու։ Ազգային ժողովի առաջիկա ընտրություններին մասնակցության հայտ է ներկայացրել 9 քաղաքական ուժ, որոնցից 4-ը դաշինք են, մյուսները կուսակցություններ։ Ընտրական մրցավազքին նախապատրաստվող ուժերը մեկը մյուսի հետևից հրապարակեցին իրենց համապետական ցուցակները։
ծանոթ եւ անծանոթ հին ու նոր գործիչների անուններով, ակամա հիշում ես Մանուկ Դավթինախիրը։ Այսպիսով, գենդերային, տարիքային, մասնագիտական եւ քաղաքական փորձառության ինչպիսի պատկեր ունեն հրապարակված համապետական ցուցակները, կներկայացնենք դիտակետումի այս թողարկմանը։ Ազգային ժողովի 5-րդ գումարմանը կանանց խորհրդարանական ներգրավվածությունը կազմել է ընդամենը 10%, համաձայն նոր ընտրական օրենսգրքի եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության համապետական ցուցակների առնվազն 1/4-ը պետք է կազմեն կանայք։ Ընտրություններին մասնակցող ուժերը մեծ դժվարությամբ, սակայն կարողացել են պահպանել գենդերային այս համամասնությունը, ինչի արդյունքում մեծանում է կանանց տոկոսային ավելի բարձր ներկայացվածության հնարավորությունը ազգային ժողովում։ Ելք Դաշինքի համապետական ցուցակում ընդգրկված կանանց թիվը կազմում է 33%, ՀԱԿ ՀԺԿ ցուցակում 32%, ՀԿ-ի ցուցակում 29%, ՀԴ ցուցակում 28%, Ոսկանյան, Ռաֆի, Օհանյան Դաշինք, Ծառուկյան Դաշինք, Հայկական Վերածնունդ և Ազատ Դեմոկրատներ 25%։ Ապրիլին կայանալիք ընտրությունները առանձնանում են քաղաքական գործիչների եւ ուժերի անսպասելի եւ հաճախ նաեւ նախկինում անհամատեղելի թվացող ուժերի եւ գործիչների համագործակցություններով։ Այս առումով հատկապես հատկանշական է Օհանյան, Ռաֆի, Օսկանյան Դաշինքը, որի համապետական ցուցակում հայտնվել են տարբեր ժամանակներում քաղաքական ներհակ ճամբարների պատկանող գործիչներ։ Նմանօրինակ պատկեր ունի նաև Ծառուկյան Դաշինքը, որի շուրջ համախմբվել են անգամ նախկին ՀՀՇ-ականներ, քաղաքական ակտիվիստներ, որոնք տարբեր առիթներով եւ ամենաբարձր ամբիոններից մշտապես բացառել են համագործակցության հնարավորությունը այս ուժի հետ։ Իհարկե, քաղաքականության մեջ չկան հավերժ համախոհներ կամ հավերժ հակառակորդներ, հատկապես հայաստանյան քաղաքական իրականության պայմաններում, սակայն մեր քաղաքական հասարակական գործիչները անհարմար իրավիճակներից խուսափելու համար պետք է սովորեն քիչ օգտագործել երբեք բառը։ Եվ եթե անգամ մեր ժողովրդի հիշողությունը կարճ է, ապա այսօր տեխնոլոգիական աննախընթաց զարգացման պայմաններում արխիվացվում է ամեն խոսք եւ ամեն արարք։ Ուստի ընտրությունից ընտրություն ընտրական ցուցակ փոխող գործիչները, որոնք պնդում են, թե սա ճկուն քաղաքական գործելաոճ է հանուն Հայաստանի բարարության, պետք է հնարավորինս կրճատեն պոպուլիզմը իրենց ելույթներում։ Նախորդ ընտրությունների համեմատ համապետական ցուցակները զգալիորեն երիտասարդացել են, եւ եթե մի շարք համապետական ցուցակների առաջին տասնյակում մեծապես քաղաքական երկար ու հաճախ նաեւ բավականին անհարթ հետագիծ ունեցող գործիչներ են, ապա Ելք Դաշինքում եւ Ազատ Դեմոկրատների համապետական ցուցակների առաջին տասնյակներում պետական գործիչների ավելի թարմ անուններ են ընդգրկվել։ Համապետական ցուցակների ամենաերիտասարդ տասնյակը Ելք Դաշինքում է։ Միջին տարիքային սահմանը 35-ն է։ Ամենամեծը ՀԱԿ ՀԺԿ Դաշինքի տասնյակն է։ Այստեղ միջին տարիքի սահմանը 55-ն է։ Ծառուկյան Դաշինքի տասնյակի միջին տարիքը 53 է։ ՀՀԿ-ի Հայկական Վերածնունդի և Օհանյան, Ռաֆի, Օսկանյան Դաշինքի տասնյակների միջին տարիքը 45-ն է։ Ազատ Դեմոկրատներինը 47-ը, իսկ ՀԴ-ինը 44-ը։ Ընտրական ցուցակներում հայտնված ամենաերիտասարդ տեխնացուն Կոնգրես ՀԺԿ կուսակցությունների Դաշինքից 24 ամյա Նարե Մուրադյանն է։ Ամենամեծ տեխնացուն Հայաստանի կոմունիստական կուսակցության ղեկավար Տաճած Սարգսյանն է 76 տարեկան։ Ամենաերիտասարդ 10 տեխնացուներից մեկը ֆինանսիստ է, մեկը պետական աշխատող, երկուսը հասարակական կազմակերպության անդամ, երեքը ընկերության բարձրաստիճան պաշտոնյա, մյուսները գործազուրկ։ Քաղաքական փորձառությունը պետական գործի կարևոր հատկանիշներից է, սակայն եթե այդ փորձառությունը ճիշտ է ուղղորդվել, համապետական մի շարք ցուցակներում եւ հատկապես առաջին մի քանի տասնյակներում ընդգրկված են խորհրդարանական անցյալ ունեցող գործիչներ։ Իհարկե, մեր խորհրդարանական մշակույթի պայմաններում այս հանգամանքը դեռևս փորձառու չի դարձնում այս գործիչներին, հատկապես որ նրանց մեջ շատ են ընդդուպ մինչև տարական գրագիտության պակաս ունեցողները, որոնք պարզապես պարապվախտի խաղալիք են դարձրել իրենց պատգամավորական մանդատը։ Այսպիսով, համապետական ցուցակների առաջին տասնյակներում քիչ են պատգամավորական մանդատ երբևէ չունեցած գործիչները։ Ազատ Դեմոկրատների, Ելք և Օհանյան, Ռաֆի, Օսկանյան Դաշինքների առաջին տասնյակներում նախկինում ազգային ժողովի պատգամավոր է եղել ընդամենը 4-ական տեխնացու, Հայկական Վերածննդում 5 տեխնացու, Ծառուկյան Դաշինքում 8 տեխնացու, Կոնգրես ՀԺԿ և ՀՀԿ 6-ական տեխնացու, ՀԴ-ն 7։ Բազմազան և խայտաբղետ է նաև ցուցակների մասնագիտական պատկերը։ Շախմատիստներից մինչև իրավաբաններ և տնտեսագետներ տարածքային ինքնակառավարման մարմինների բարձր պաշտոններն ու գիտական գործունեությունը համադրող գործիչներից մինչև նախկին լրագրողներ, արվեստագետներից մինչև հայտնի վիրաբույժներ, այս մարդկանցից շատերը խոստացել են պատգամավոր դառնալու դեպքում ծառայեցնել իրենց մասնագիտությունը և փորձը ավելի լավ երկիր ունենալու գործին։
Քարոզարշավի մեծ մասը դեռևս արջևում է եւ այս ընթացքում կշարունակենք դիտակետում պահել նախընտրական զարգացումները եւ պատգամավոր դառնալ ցանկացող տեխնացուների կենսագրությունը եւ գործունեությունը։ Ինչն են ձեռքներին բռնած առաջադրված կուսակցություններն ու դաշինքները գնում խորհրդարանական ընտրությանը։ Բացի առաջադրված անձանցից, այլ ինչը մենք պետք է այժմ գնահատենք Քարոզարշավային այս հատվածում։ Նախընտրական պլատֆորմներ, ով ինչ է այնտեղ նշել, կարևորել եւ պատրաստ իրականացնելու, այս դեպքում էլ դիտակետում համեմատությունն է։ Համեմատելու են կուսակցությունների նախընտրական պլատֆորմները իրենց մրցակիցների ներկայացրածի հետ։ Այս անգամ էլ համեմատության սխեման եւս մեկ բաղադրիչ կունենա։ Կուսակցության նաեւ նախորդ նախընտրական փաստաթղթում նշած դրույթների հետ է համեմատություն արվելու։ Այդ ամենն էլ Աղասի Մարգարյանի մեծ ռեպորտաժում։ Մարտի 5-ին մեկնարկեց առաջիկա խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը, որի հետ գրեթե միաժամանակ ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժերը հրապարակեցին իրենց նախընտրական ծրագրերը։ Թե ինչքանով էր նպատակահարմար քաղաքական ուժերի կողմից իրենց նախընտրական ծրագրերի հրապարակումը, քարոզարշավի հետ միաժամանակ դժվար է ասել, քանի որ սուտ տեխնիկապես ընդամենը 1 ամսվա ընթացքում ցանկացած քաղաքացու համար եթե ոչ անհնար, ապա գոնե բավականին դժվար կլինի ծանոթանալ տասնյակ էջեր ու հոդվածներ ունեցող 9 նախընտրական ծրագրի եւ ըստ այդ ընտրություն կատարել։ Սակայն այսուհանդերձ նախընտրական ծրագրերի եւ դրանք ներկայացնող քաղաքական ուժերի գնահատականը թողնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այս հաղորդման շրջանակներում մենք կփորձենք անդրադառնալ հրապարակում եղած ծրագրերի մի շարք հետաքրքրական եւ արժանահիշատակ կետերին եւ կփորձենք պարզել, թե ինչ եւ ինչպիսի լուծումներ են առաջարկում խորհրդարանում հայտնվելու կամ իշխանություն դառնալու հայտ ներկայացրած քաղաքական ուժերը։ Սկսենք բնականաբար Հայաստանի Հանրապետական կուսակցությունից, քանի որ վերջինս առկա իշխանության կուսակցությունն է։ Հանրապետական կուսակցության նախընտրական ծրագիրը հիմնականում կազմված է կուսակցության առաջընթաց եւ անվտանգություն նախընտրական կարգախոսի տրամաբանության սահմաններում։ Ծրագրի բոլոր բաժիններում շեշտվում է առաջընթացի եւ անվտանգության անհրաժեշտությունը, ինչպես նաեւ արձանագրվում են նախորդ ծրագրերի հաջողությունները, մասնավորապես սահմանադրական փոփոխությունների անցկացումը, անցումը պարլամենտական կառավարմանը եւ այլն։ Մշակույթին, գիտությանը, գյուղատնտեսությանը եւ ընդհանրապես տնտեսությանը վերաբերող հատվածներում հանրապետականը շեշտում է ներդրումների, առաջընթացի եւ զարգացման միտված քայլերի իրականացման անհրաժեշտությունը։ Սակայն մյուս կողմից, մասնավորապես ծրագրի տնտեսական հատվածում, ձևակերպումները բավական ընդհանրական են։ Չկան հստակ տնտեսական իրավիճակի վերլուծություններ, հաշվարկներ եւ թվային կանխատեսումներ։ Այս տեսանկյունից պետք է շեշտել, որ ընդհանուր առմամբ 9 քաղաքական ուժերի ներկայացրած նախընտրական ծրագրերը բաժանվում են 2 հիմնական մասի. ծրագրեր, որոնք հիմնված են առավելապես տնտեսագիտական պլատֆորմի վրա, եւ ծրագրեր, որոնք արտահայտում են զուտ քաղաքական ուժի սկզբունքային դրույթները։ Ուստի այս տեսանկյունից պայմանականորեն քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերը կանվանենք թվային եւ հիմնադրութային։ Հանրապետական կուսակցության պարագայում պետք է շեշտել, որ վերջինս ամենալայն հնարավորություններն ուներ իր ծրագրում ներկայացնելու երկրում տիրող իրական պատկերը, արտագաղթից մինչև տնտեսություն, քանի որ արկա իրավիճակը թե դրական, թե բացասական առումներով ստեղծվել է հենց իր իշխանության տարիների արդյունքում։ Հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրի վերաբերյալ պետք է նաև շեշտել, որ բովանդակային առումով վերջինս համընկնում է 2012 թվականի նախընտրական ծրագրին եւ ըստ էության վերջինիս օրգանական շարունակությունն է։ Արտաքին քաղաքականության ասպարեզում կուսակցությունը ելնում է երկրի անվտանգության ապահովման սկզբունքներից, իսկ արցախյան կարգավորման հիմնախնդրում առաջնային է համարվում Արցախի Հանրապետության կարգավիճակի հարցը։ Հաջորդ նախընտրական ծրագիրը, որին կանդրադառնանք, հայ հեղափոխական դաշնակցության ծրագիրն է։ Դաշնակցության պարագայում պետք է նշել, որ լինելով գաղափարական եւ քաղաքական կուրս սկզբունքների հետևորդ քաղաքական ուժ, նրա ծրագիրը նույնպես հիմնված է կուսակցության ելակետային դրույթների վրա, որոնք հայտնի են դեռևս 2012 թվականից, դաշնակցության 7 կետեր անվանումով, որտեղ նշված են երկրի համար կարևորագույն ոլորտներում զարգացման տեսլականները։ Այս կետերից որոշներն արդեն իրականություն են՝ սահմանադրության փոփոխությունը, անցումը պարլամենտական կառավարման եւ այլն։
Սակայն մի շարք կետերով կուսակցությունը ներկայացնում է առաջնային փոփոխությունների ենթակա ոլորտները, մասնավորապես պայքարը բիզնեսի եւ իշխանության տարանջատման դեմ, լայն բժշկական ապահովագրության ներդրում, ինչը նկատի ունենալով այս ոլորտում պետպատվերի ոչ բավարար լինելը, չափազանց կարևոր քայլ է սոցիալապես խոցելի խավերի առողջության պահպանման եւ ապահովագրության համար։ Արտակին քաղաքականության ասպարեզում կուսակցությունը հանդես է գալիս որպես հավասարակշիռ քաղաքական գծի հետևորդ, իսկ Արցախյան հիմնախնդրում կուսակցության դիրքորոշումը բնականաբար փոփոխություն չի կրել, եւ համաձայն դաշնակցության հիմնախնդիրը պետք է լուծվի Արցախի ազգաբնակչության ինքնորոշման ելակետային սկզբունքի հիման վրա։ Դաշնակցության նախընտրական ծրագրում հատուկ շեշտադրում է արված մենաշնորների վերացման, պետական կառավարման ապարատի արդյունավետության բարձրացման նպատակով կառուցվածքային եւ մասնավորապես բովանդակային փոփոխությունների իրականացման վրա։ Վերջապես պետք է հավելել, որ դաշնակցության ծրագիրը բավական սեղմ է, զերծ է պատմողական նախաբաններից եւ ներկայանում է որպես հստակ հիմնադրութային պլատֆորմ։ Հաջորդ նախընտրական ծրագիրը 15 կետեր անվանումով պատկանում է Ծառուկյան դաշինքին։ Ծառուկյան դաշինքի 15 կետերը հրապարակվեցին մինչ քարոզարշավի մեկնարկը, եւ կարելի ասել առայժմ միակ ծրագիրն է, որի շուրջ բանավեջ ծավալվեց ընտրություններին մասնակցող երկու ուժերի՝ Ծառուկյան դաշինքի եւ Ազատ դեմոկրատների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Դաշինքն իր ծրագրում հանդես է գալիս այսպես ասած թվային առաջարկներով, հոստանալով 25,000 դրամով ավելացնել թոշակները, 2018 թվականից նվազագույն աշխատավարձը սահմանել 80,000 դրամ, փոքր ու միջին բիզնեսին 3 տարով ազատել հարկերից, իսկ մինչև 30 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսներին 5 տարով ազատել հարկերից։ Հաղթելու դեպքում դաշինքը խոստանում է վերացնել արագաչապերն ու կարմիր գծերը եւ այլն։ Այս նախընտրական ծրագրի պարագայում պետք է շեշտել, որ չնայած այն հիմնված է առաջարկների թվային տեսքի վրա, սակայն այդուհանդերձ նույն ծրագրային կետերում նշված չեն այն ուղիները, թե ինչ միջոցների հաշվին պետք է իրականություն դառնան այդ առաջարկները, ինչ միջոցներ են փոխարինելու հարկու տուրքերին, որոնցից ներկայումս կազմվում է պետ բյուջեն։ Բացի այս, Ծառուկյան դաշինքի 15 կետերում հիշատակված չէ Արցախյան հիմնախնդրի նկատմամբ քաղաքական ուժի դիրքորոշումը, արտահայտված չէ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության վերաբերյալ դաշինքի մոտեցումները։ Հետաքրքրական է նշել, որ զուտ թվային առաջարկների տեսանկյունից Ծառուկյան դաշինքի առաջարկներին գերազանցում են մի շարք այլ քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում նշված կետերը։ Հայկական վերածնունդն օրինակ խոստանում է նվազագույն աշխատավարձը սահմանել 100,000 դրամ, բարձրացնել կենսաթոշակները, զինծառայողների աշխատավարձը հասցնել 800-ից 1,000 դոլարի։ Հայկական վերածնունդի 30 քայլ անվանումով նախընտրական ծրագրում առկա են մի շարք մեղմասած հետաքրքրական խոստում առաջարկներ։ Կուսակցությունը խոստանում է հաղթելու դեպքում կառուցել Հայաստան-Իրան նոր գազամուխ, Հայաստան-Իրան նավթամուխ, ատոմակայանի նոր էներգաբլոկ, իդեպ նոր էներգաբլոկի կառուցումը դեռևս 2008 թվականի նախագահական ընտրություններից հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրում էր։ Առողջապահության ոլորտում հայկական վերածնունդն առաջարկում է 15 միլիարդ դրամի հավաստագրերի տրամադրում պետպատվերի համակարգի փոխարեն։ Այս բոլոր խոստումները կուսակցությունը հայտարարում է իրատեսական և պատրաստվում է իրականացնել վերջին տարիներին ըստ կուսակցության Հայաստանից դուրս տարված 30 միլիարդ դոլարը հետ վերադարձնելու արդյունքում։ Վերջապես հայկական վերածնունդը ևս խոստանում է հաղթելու դեպքում անմիջապես վերացնել արագաչապերն ու կարմիր գծերը։ Միաժամանակ պետք է շեշտել, որ չնայած բավական լայն թվային տեսքով խոստումներին, հայկական վերածնունդի ծրագրում մենք նույնպես չենք հանդիպում մասնագիտական տնտեսական վերլուծության, որն էլ պետք է տնտեսագիտության տեսանկյունից հիմնավորեր այս առաջարկները։ Շարունակելով այսպես ասած թվային նախընտրական ծրագրերին անդրադառնալ, պետք է հիշատակենք արդեն Հոսկանյան, Ռաֆի, Օհանյան դաշինքի նախընտրական ծրագիրը։ Վերջիններս առաջարկում են 5 տարով ազատել հարկերից մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսներին։ Ծառուկյան դաշինքն առաջարկում էր ընդամենը 30 միլիոն դրամ շրջանառություն ունեցողներին չհարկել միևնույն ժամանակահատվածում։ Դաշինքն առաջարկում է զինծառայողների աշխատավարձը բարձրացնել մինչև 240,000 դրամ, սպաների աշխատավարձը 480,000 դրամ, սահմանային ծառայությունում ժամկետային զինծառայողներին փոխարինել պայմանագրայիններով։ Հետաքրքրական էր օրո դաշինքի առաջարկած միջոցառումը փոքր ու միջին բիզնեսի զարգացման համար։ Ըստ դաշինքի այս ոլորտում զարգացումն ապահովելու համար պետք է սահմանվի օրենք,
Համաձայն որի կարկելվի խոշոր սուպերմարկետների հետագա կառուցումը, իսկ գործողները կփակվեն ժամը 21:00-ին, որպեսզի քաղաքացիները կամա թե ակամա գնումներ կատարեն փոքր խանութներից։ Այս բոլոր դրույթները Դաշինքը խոստանում է իրականացնել 1 տարվա ընթացքում, և նախընտրական ծրագիրն էլ կոչել է 365 օր։ Հաջորդ նախընտրական ծրագիրը ներկայացնում է ելք Դաշինքը։ Այս ծրագիրը պայմանականորեն կարող ենք համարել խառը ծրագիր, քանի որ մի շարք թվային վերլուծություններից զատ, հիմնականում ծրագիրը հիմնադրութային է։ Դաշինքի նախընտրական ծրագրում անդրադարձ է արված երկրի կարևորագույն ոլորտներին և խնդիրներին։ Այս դաշինքը որպես ելք առաջարկում է վերանայել եկամտահարկը և սահմանել այն 20%, արտոնյալ պայմաններ տրամադրել փոքր ու միջին բիզնեսին, գյուղացիական տնտեսություններին և այլն։ Պետք է շեշտել, որ այս տեսանկյունից գրեթե բոլոր դաշինքների ծրագրային դրույթները համընկնում են, քանի որ բոլորն առաջարկում են արտոնյալ պայմաններ փոքր ու միջին բիզնեսին, և այս առումը որևէ նորություն չկա, քանի որ վերջին տասնամյակում անկախ նախընտրական ծրագրերից Հայաստանի բոլոր կառավարությունների ծրագրերում փոքր ու միջին բիզնեսն ու նրա խնդիրները հատուկ ուշադրության են արժանացել։ Արտաքին քաղաքականության խնդրում ելք Դաշինքը սխալ է համարում Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությունը, սակայն ծրագրում այդպես էլ չի նշվում, թե այս ուղղությամբ ինչ քայլեր են արվելու, եթե ընտրություններում հաղթանակ տանեն։ Դաշինքի նախընտրական կետերից հետաքրքրական էր Հայաստան-Իրան երկաթուղու կառուցման վերաբերյալ կետը, որը փաստացի համընկնում է դեռևս 2008 թվականի նախագահական ընտրություններում հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրի համապատասխան կետի հետ, որն այդպես էլ իրականություն չի դառել մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Ոչ պակաս հետաքրքրական էր ելք Դաշինքի մոտեցումը Հայաստանի ժողովրդագրական խնդիրների լուծմանը։ Այս հարցում ելքը, որպես ելք, խոստանում է հնարավորինս կարճ ժամանակահատվածում կրկնապատկել Հայաստանի բնակչությունը։ Հաջորդ նախընտրական ծրագիրը, որը կարող ենք ասել որոշակիորեն տարբերվում է մյուս քաղաքական ուժերի ներկայացրած նախընտրական ծրագրերից, հեղինակել է ՀԱԿ ՀԺԿ Դաշինքը։ Այս Դաշինքի նախընտրական ծրագրում առանցքային դերակատարություն է հատկացված Արցախյան հիմնախնդրի փոխզիջումային լուծմանը, և գլխավոր տեղում են դրված խաղաղություն, հաշտություն, բարիդարայցություն, կարկախոս սկզբունքները։ Դաշինքի մոտեցումը համառոտայն է, որ Հայաստանի զարգացման հիմնական խոչընդոտը Արցախյան հակամարտությունն է։ Մի շարք ներքին հարցերի ու խնդիրների վերաբերյալ, մասնավորապես տնտեսության զարգացման, սոցիալական ապահովության, փոքր ու միջին բիզնեսի զարգացման քայլերի առումով, այս Դաշինքի մոտեցումները քիչ են տարբերվում նախորդ ուժերի ծրագրերից։ Առաջարկվում են արտոնյալ պայմաններ, կենսաթոշակների բարձրացում մինչև 55,000 դրամ, կրթության հավաստագրային համակարգի ներդրում, համընդհանուր բժշկական ապահովագրություն և այլն։ Դաշինքը նաև, շարունակելով 2012 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական ծրագիրը, ներկա կառավարման համակարգը բնորոշում է ավազակապետական և խոստանում է հաղթելու դեպքում անցում կատարել շնորհապետության կամ մերիտոկրատիայի, որը թարգմանաբար նշանակում է արժանիների իշխանություն։ Սրանից զատ Դաշինքը խոստանում է նաև ատոմակայանի նոր էներգաբլոկի և Հայաստան-Իրան նոր գազամուղի կառուցում։ Այս խոստումներն էլ արդեն համընկնում են հայկական վերածնունդի և հանրապետական կուսակցության ծրագրի կետերի։ Ընտրություններին մասնակցող մյուս քաղաքական ուժի, Ազատ դեմոկրատների նախընտրական ծրագիրն առավելապես տնտեսագիտական ուղղվածություն ունի։ Բաղկացած է այն 133 կետից։ Տեխնիկական առումով ծրագիրը հիմնված է զուտ տնտեսական վիճակագրության և հաշվարկների վրա, որոնց համաձայն Ազատ դեմոկրատներն առաջարկում են կրճատել պետական ապարատը, մինչ 2021 թվականը ստեղծել 140,000 աշխատատեղ, ինչը կբերի գործազրկության շուրջ 7% կրճատման։ Այս ուժը խոստանում է հաղթելու դեպքում աշխատավարձ սահմանել ժամկետային զինծառայողների համար, ինչպես նաև լիովին փոփոխության ենթարկել զինված ուժերի ռազմական դոկտրինը։ Բիզնեսի և գործարարության ոլորտում Ազատ դեմոկրատները բնականաբար առաջարկում են փոքր ու միջին բիզնեսի արտոնյալ պայմաններ, գործարարության հարկ ու տուրքերի վերացում, օֆշորային գոտիներում գրանցված ընկերություններին գործունեության թույլտվությունների, պետական գույքի սեպականաշնորման, պատվերների տեղադրման և գնումների մասնակցության բացառում, ինչպես նաև հանկարծյունաբերությամբ զբաղվելու արգելք, արդեն գրանցված և գործող օֆշորային ընկերություններին համաձայն կուսակցության նախանդրական ծրագրի ժամանակ պետք է տրվի պարտադիր կարգով վերագրանցվելու և բաց կարգավիճակով գործունեությունը շարունակելու համար։ Գյուղատնտեսության ոլորտում համաձայն այս ծրագրի առաջարկվում է գյուղատնտեսական մթերքների սուբսիդավորում,
մեծացած շուկաների ստեղծում, ռոռոկման համակարգի բարելավում եւ այլն։ Ազատ դեմոկրատները նույնպես չեն շրջանցել նաեւ ատոմակայանի նոր էներգաբլոկի կառուցումը, որը հաղթելու դեպքում խոստանում են ձեռնարկել արդեն 2018 թվականից։ Վերջապես վերջին նախընտրական ծրագիրը, որին կանդրադառնանք, Հայաստանի կոմունիստական կուսակցության ծրագիրն է։ Կոմկուսի ծրագրում առանձնահատուկ մեծ տեղ է հատկացված կոմունիստական կարգերի գովաբանությանը։ Համաձայն այս ծրագրի, Հայաստանի կոմունիստները կարծում են, որ 1990 թվականից ի վեր երկրում կատարվում են ծանր հանցագործություններ։ Իրենց ծրագրով կոմունիստները բնականաբար խոստանում են սոցիալիստական կարգերի հաստատում։ Կրթության ոլորտում խոստանում են անցում խորհրդային տասնամյա համակարգին, հայերենի ժարգոնային խոսակցական լեզվի բացառում եւ այլն։ Հետաքրքրական էր, որ կոմկուսը չի շրջանցել անգամ նույնասեռականության թեման եւ խոստանում է պայքար մղել նույնասեռականության դեմ։ Կուսակցության ծրագրում որևէ խոսք չկա հայ դատի ու արցախյան հիմնախնդրի մասին։ Փոխարենը կոմկուսը խոստանում է պայքար մղել հայ-ռուսական հարաբերությունների զարգացման համար։ Միաժամանակ կոմունիստները խոստանում են ամեն գնով պայքարել, որպեսզի բացառեն ՆԱՏՕ-ի մուտքը Հայաստան։ Ամփոփելով պետք է նշենք, որ ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերի բազմաթիվ կետեր համընկնում են։ Սա բնական է, քանի որ երկրի առջև ծառացած հիմնախնդիրները հայտնի են, սակայն հետաքրքրական են այս հիմնախնդիրների լուծման վերաբերյալ քաղաքական ուժերի պատկերացումները, իսկ թե ինչքանով են դրանք հասանելի եւ ընդունելի Հայաստանի քաղաքացու համար, պարզ կդառնա արդեն ապրիլի 2-ին։ Նախընտրական կարգախոսներն ու հոլովակները որոշակի էվոլյուցիա են ենթարկվում։ Եվ դա բնական է, տեխնոլոգիաներն են զարգանում, կրեատիվ միտքը ավելի մեծ ուշադրություն է դարձվում դրա։ Բայց եւս մեկ անգամ կրկնեմ պարբերաբար նշածս միտքը, արդյոք դա կարևոր է պետության կառավարման գործում։ Այս տասնամյակների ընթացքում կարգախոսները զուտ բարերի շարքի են վերածվել, հոլովակներն էլ 1-2 անգամ դիտված եւ հետագայում մոռացված։ Այդպես է, եթե այդ կարգախոսը հետագայում այս կամ այլ պատճառով չի իրականացվում։ Մեզ պետք են իրականացվողները։ Ինչ են առաջարկում այս անգամ խորհրդարանական ընտրությունների մասնակիցները, դիտարկել է Հասմիկ Բադալյանը։ Նախընտրական կարգախոսներն ու տեսահոլովակները քարոզարշավի կարևոր բաղադրիչներից են, որոնք ճիշտ հուզականություն ապահովելու շնորհիվ կարող են խոցել ցանկալի թիրախը։ Իսկ այդ թիրախը, հարգելի ընտրողներ, մենք ենք, որ դրանք դիտելով պետք է խանդավառությամբ տողորված շտապենք մեր ձայնը տալ այս կամ այն մասնակցին։ Սակայն այս տարի 4 դաշինքների եւ 5 կուսակցությունների կարգախոսները ընտրազանգվածին ոգեշնչող պաթոսով աչքի չեն ընկնում։ Առաջին հայացքից նախընտրական կարգախոսների ստեղծումը ակնհայտորեն երկար ժամանակ չի պահանջել։ Թերևս ընտրաշավի մասնակիցներն իրենց ուժ խնայել են առավել կարևոր նպատակների համար. Փոփոխություն, խաղաղություն, աշխատանք։ Կարգախոսների ստեղծմանը կրեատիվ մոտեցում չի ցուցաբերվել։ Մեծամասն դրանք այնքան պարտունակ են, որ ընտրություններից հետո թերևս շուտ մոռացվելու եւ մտաբերվելու են միայն տարիներ անց, այն էլ նոր ընտրությունների կարգախոսների հետ համեմատելու համար։ Սրանով հանդերձ կարգախոսները մեկ ընդհանրություն ունեն։ Հայաստանին անծանոթ մեկի համար էլ հասկանալի է, որ դրանք արտացոլում են երկրի ծանր վիճակը, դրանից դուրս գալու ուղիներ առաջարկելով։ Կարգախոսները մեկը մյուսի հետևից թվարկում են այն ամենը, ինչ այդ պահին չունենք. արդարություն, փոփոխություն, առաջընթաց։ Իդեպ, կարգախոսներում փոփոխություն բառը կրկնվում է 3 անգամ, հաղթանակը 2։ Մյուս բառերն էլ, եթե անգամ չեն կրկնվում, ապա խիստ հիշեցնում են նախորդ ընտրություններին մասնակցած մրցակից կուսակցությունների կարգախոսները։ Տարիներ առաջ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես էր գալիս «Մեր խոսքը գործ է, հավատա, վստահիր, պահանջիր» կարգախոսի ներքո։ Ժողովուրդը վստահեց, բայց պահանջել չկարողացավ։ Այսօր միացին Բարգավաճ երկիր կառուցել առաջարկողների քարոզարշավի հիմքում կրկին կառուցելն է։ Ծառուկյան դաշինքի կարգախոսն է, փոփոխությունների եւ կառուցելու ժամանակն է։ Միայն թե քարոզարշավի տեսահոլովակը դիտելիս, այն տպավորությունն է, թե սահմանափակվելու ենք միայն մարզասրահներ կառուցելով։ 3 րոպեանոց տեսահոլովակն ամբողջովին օլիմպիական հաջողությունների եւ սպորտային համալիրների մասին է։ Երկիր կառուցելու մասին խոսք չկա։ Վստահենք, որ կառուցենք օրենքի Հայաստանը։ Օրինակ երկրի նախորդ ընտրությունների կարգախոսներ։ Ներկայում արդեն հայկական վերածնունդը հանդես է գալիս քվեարկիր հանուն փոփոխության, քվեարկիր հանուն վերածննդի կարգախոսով։ Ճիշտ է, փոփոխություն բառը շրջանառությունից կարծես թե հանվեց, թերևս մրցակիցների կարգախոսներում կրկնվելու պատճառով։
Մնաց միայն վերածնունդը։ Այս բառը քաղաքական պայքարին հետևող հոգնած ուղեղում հակամայից ասոցացվում է գեղեցիկ ու անկրկնելի արվեստ ստեղծած վերածննդի դարաշրջանի հետ։ Իդեպ, հենց վերածնունդը հիմք դրեց ռեալիզմի առաջացմանը, կյանքն իր իրական բովանդակությամբ վերարտադրելու ժամանակաշրջանին։ Говорит наш дорогой шеф, в нашем деле главное этот самый реализм. Թե որքանով կհաջողվի կուսակցություններին ու դաշինքներին կարգախոսներն էլ իրական կյանքում վերարտադրելուն, ցույց կտա ժամանակը։ Կոմունիստների հաղթանակը ժողովրդի հաղթանակն է, կամ կառուցեցին կոմունիստները, քանդեցին դեմոկրատները։ Կոմունիստական կուսակցության նախկին կարգախոսներն ավելի գրավիչ էին։ Այս տարվա ընտրություններին կուսակցության կարգախոսը հայրենիք, աշխատանք, սոցիալիզմ։ Ավելի ձանձրալի է հնչում, քան նույնիսկ խորհրդային տարիների ծամծմված լոզունգները։ Միթե չէին կարող պրպտել տասնյակ տարիներ ժողովուրդներին առաջնորդող իրենց կուսակցության հարուստ զինանոցը։ Համացանցում հենց առաջին որոնումը տրամադրություն է բարձրացնում։ Բոլորը դեպի ընտրություններ, ընտրությունները մեզ համար միշտ տոն են։ Այս մեկն էլ վատը չէր, կարող էր ուղղված լինել նաև որոշ մրցակիցների։ Դե իսկ առաջիկա հնգամյակում յուրաքանչյուր կովից ավելի շատ կաթ կթելու կարգախոսին չենք անդրադառնում։ Ազատ դեմոկրատների մենք կարող ենք կարգախոսը, ինչպես ասում են, մեկ սահուն շարժումով Հայաստանի Հանրապետական կուսակցության քարոշչական տեսահոլովակում վերածվում է երկի։ Մենք կարող ենք, մենք կարող ենք, դե կարող ես ազատը փոխել։ Ռեինկարնացիա խմբի, ավելի ճիշտ այս խմբի մասնակցությամբ ՀՀԿ-ի քարոզարշավի տեսահոլովակը տարբեր քննարկումների տեղի տվեց, եւ դրա մասին շատ կարճ հարվածային գործիքների վրա նվագող վարչապետ Լևոն Արոնյան, Արթուր Աբราհամ։ Ճշմարտությունը թաքնված է հանճարեղ պարզության մեջ։ Այս ամենը բավականին հաճելի կդիտվեր, եթե երկրի վիճակն էլ հաճելի լիներ։ Աչքի է զարնում Հայաստանի Հանրապետական կուսակցության նախընտրական տեսահոլովակներում խորհրդանիշների օգտագործումը՝ լավաշ, ծիրանի ծարծ, վարդնոց, մատենադարան։ Նման արժեքները ցանկացած կուսակցության տեսահոլովակում այդպես առատորեն ներկայացնել ակամայից ակնարկում է, թե դրանք ոչ թե ժողովրդի, այլ տվյալ կուսակցության գրկում են ստեղծվել։ Եվ որքան էլ որակյալ լինի տեսահոլովակը, կարծես ավելի է շեշտում իրականության և ցանկալիի միջև անջրպետը։ Կուսակցության 2012 թվականի կարգախոսը հավատանք, որ փոխենքն էր, եւ քանի որ փոխենք բառն այս տարի մեծ պահանջարկ ունի, կուսակցության ներկայի կարգախոսն է մի փոքր տագնապյալ դանշաններ կրող անվտանգություն առաջընթացը։ Ժառանգություն կուսակցությունը 2012 թվականին մասնակցում էր ընտրություններին «Մենք գալիս ենք» կարգախոսով։ Եկան նաեւ Օհանյանն ու Օսկանյանը։ Այս տարի Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի կարգախոսն է համախմբում ժառանգություն հաղթանակ։ Արդարություն հաստատելու համար պայքարելու է ոչ միայն Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը։ Արդարություն բառն իր տեղ ներգտել նաև հայ հեղափոխական դաշնակցության 2012 թվականի կարգախոսի մեջ։ Մեր նպատակը արդարությունն է, մեր հին ընկերը դաշնակցությունն է, մեր նպատակը։ Կուսակցություններից ամենահին, գրեթե 130 տարվա պատմություն ունեցող, հստակ գաղափարախոսություն ներկայացնող եւ հին ընկերներին գնահատող Հոյդան այս տարվա խորհրդարանական ընտրություններին որդեգրել է շատերի համար անսպասելի նոր սկիզբ՝ Արդար Հայաստան կարգախոսը։ Կուսակցության քարոզարշավի տեսահոլովակն էլ հարազատ ոչի մեջ է՝ զուրկ արհեստական երանգներից ու իրականության հետ աղերսներ չունեցող պատկերներից։ Ես մի ագարակաստը հուսալի, հոտորգի մեջ մենա գնգած մերնավի։ Հետաքրքիր է հետևել ոչ միայն կուսակցությունների, այլև քաղաքական գործիչների արտահայտչամիջոցների փոփոխությանը։ Ինքներդ գնահատեք 2012 թվականին ՀԱԿ-ի քարոզարշավի տեսահոլովակում Հրանտ Բագրատյանի նյարդային ու բորբոքված ելույթը։ Չէ կարող ասել, որ սուտ ասամ, վերկած գնան, չես սուտ խոսում։ Ինչ ես ասես եկել, ինչ ես ուզում ընդհանրապես։ Եվ դա համեմատեք ազատ դեմոկրատների այս տարվա նախընտրական քարոզարշավի տեսահոլովակում հակաստրեսի սեանս հիշեցնող խոսելավոճի հետ։ Աճում է արտադրությունը, աճում են մարդկանց եկամուտները, աճում են մարդկանց եկամուտները, աճում են ազգ բնակավայրությունը։ Ասա, կոչվում է դինամիկ։
2012 թվականին ՀԱԿ-ը հանդես էր գալիս ոչ մի ձայն հանցավոր ռեժիմին կարգախոսով։ Այս տարի ՀԱԿ-ՀԺԿ-ի Դաշինքի կարգախոսն է՝ խաղաղություն, հաշտություն, բարիդրացիություն։ Կարգախոսը յուրօրինակ է հնչում՝ հաշվի առնելով Լևոն Տեր-Պետրոսյանի Ղարաբաղի հարցի փուլային լուծման, կարգավորման փոխզիջումային, ավելի պարզ ասած, տարածքների զիջման դիմաց Ղարաբաղի միջազգային ճանաչված միջանկյալ կարգավիճակ շնորհելու համատեքստում։ Լուսավոր Հայաստան Հանրապետություն և Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների ելք Դաշինքը հանդես է գալիս ընտրություն, փոփոխություն, հաղթանակ և կա ընտրություն, կա ելք կարգախոսներով։ Դժվար է ասելը, ընտրազանգվածի մտավոր կարողությունների մասին թյուր կարծիքը, թե մեկ այլ պատճառ է դրդել Նիկոլ Փաշինյանին իր Facebook-յան էջում արդի հայերենի բացատրական բառարանի օգնությամբ պարզաբանել, թե ինչ է նշանակում ելք։ Այն է՝ դժվար կացությունից, անհաջողությունից ազատվելու հնարավորություն։ Հենց այս տեղ է տեղին հնչեցնել նրա իսկ խոսքերը։ Քարոզ Արշավը փչացնում ես, բալիկ ջան։ Մինչդեռ հենց բալիկներն են, որոնց լուսավոր ապագայի համար էլ բոլորս ճանում ենք։ Ի տարբերություն մեծահասակների, նրանք ոչինչ փչացնել չեն կարող։ Հակառակը, լուրջ ուղանձի ճում պայքարը կարող են ընդմիջել կյանքին իմաստ ու գույն տվող ժպիտով։ Ահա եւ եկավ այն պահը, որին այդքան երկար սպասել եք։ Խոսքը ռեպորտաժի ավարտի եւ Քարոզ Արշավի նոր տեսահոլովակների սպասումով ձեզ հետ նոր հանդիպման մասին է։ Շարունակենք շտաբներով, կետեր, որտեղ ըստ քարոզչության տրամաբանության պետք է քաղաքացու ընտրողի հետ իրականացվող այդ քարոզչական աշխատանքներ համակարգվի իր բոլոր բաղադրիչներով հանդերձ։ Դա ընդունված պրակտիկա է ժողովրդավարության քչից շատից բարձր մակարդակ ունեցող պետություններում։ Մեր երկրում էլ է այդպես, բայց միայն փաստաթղթերում կամ տեսախցիկների առջև հնչեցվող հայտարարություններում։ Իսկ ինչպես է իրականում ընտրություններում պայքար մղող քաղաքական ուժերի մի մասում քաջ գիտի Հայաստանի գրեթե յուրաքանչյուր քաղաքացի։ Առաջիկա ռեպորտաժում իմ գործընկերները կփորձեն համեմատել 5 կուսակցության և 4 դաշինքի քարոզչության կարևոր գործի հանդիսացող նախընտրական շտաբի աշխատանքը, այդ թվում կենտրոնական շտաբերին։ Իմ բնակության վայրի մոտակայքում էլ մոտ 200 մետր շարավղով տարածքում նախընտրական 4 շտաբ կա, այս ընտրությունների մասնակից ուժերից 4-ինը։ Դրանցից 2-ի մոտ ավտոմեքենաների և մեծ թվով մարդկանց անդադար կուտակումներ հիմնականում երիտասարդների։ Մյուս 2-ի մոտ կուտակումներ չկան, արտաքուստ քաղաքակիրթ իրավիճակ է։ Այդպիսի պատկեր է ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի մեծ ու փոքր քաղաքների գյուղերի գերակշիռ մասում։ Այդպիսին ենք տեսնում նախընտրական շտաբը դրսից։ Իսկ թե ինչպիսին է այն ներսից, ինչ ֆունկցիա է կատարում ընտրական գործընթացում և ինչպիսի պետք է իրականում կատարի ըստ ժողովրդավարական կանոնների, կներկայացնի Նունե Հովսեփյանը։ Հայաստանում խորհրդանական ընտրությունների նախաշեմին ու Քարոզ Արշավի մեկնարկից հետո ընտրություններին մասնակցող կուսակցություններն ու դաշինքները ամենուրեք բացել են նախընտրական շտաբներ քարոզչություն իրականացնելու համար։ Բոլորի գեր նպատակն էլ նույնն է՝ առավել շատ ընտրողների քվեր ստանալ։ Քարոզչությունը քարոզչություն, սակայն օրենքը արգելում է կուսակցություններին ու դաշինքներին 2000 գերազանցող շտաբներ ունենալ։ Ամենօրյա ինչ աշխատանքներ իրականացնում ընտրական շտաբները, ինչպես է անցնում կենտրոնական շտաբների առօրյան ու որքան թվով շտաբներ են գործում երկրով մեկ։ Առաջին քվյաթերթիկի ներքո հանդես եկող ելք դաշինքը 40 շտաբներ է բացել ամբողջ հանրապետությունում, որոնցից 8-ը գործում են Երևան քաղաքում։ Առաջիկայում կբացվեն նաև նորերը։ Ելք դաշինքի կենտրոնական շտաբում երիտասարդները նախորդ երեկոյան ժողովի ժամանակ ստացած հանձնարարությունների կատարմանն են անցել։ Կազմակերպչական աշխատանքներն ամենօրյա ու ամենժամյա ուշադրություն ու վերահսկողություն են պահանջում։ Հենց այստեղից կենտրոնական շտաբի աշխատակիցներն օրականչեն են հիշում, թե քանի զանգ են կատարում մարզային շտաբներ։ Կարևորը մարզային հանդիպումների ու շտաբների գործունեության արդյունավետությունն ամեն օր զգալն է։ Ելք դաշինքի տարածքային տեխնացուներն ունեն մեծ ազատություն այն շտաբներում նոր ու հետաքրքիր քարոզչական մեթոդներ մտածելու ու իրականություն դարձնելու համար։ Իսկ թե ինչու կենտրոնական շտաբը բազմամարդ չէ, իրենք իրենց բացատրությունն ունեն։ Մենք շտաբը մարդ չունենք։ Մեր շտաբ երկակ 1-2 հոգի է։ Մնացած բոլորը շրջում են բակերում։ Շրջում Նիկոլ Փաշինյանի, Էդմոն Մարոյանի, Արամ Սարգսյանի գլխավորությամբ շրջում են բոլոր թաղերում, բոլոր բակերում։ Մենք նպատակ ունենք, որ բոլորին հասցնենք, որ պետք չէ հուսահատվել։ Դրա համար մեր շտաբային
աշխատանքը խիստ սահմանափակ թվով մարդիկ են իրականացնում՝ ի տարբերություն մնացածների։ Երկրորդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող ազատ դեմոկրատներ կուսակցությունը հանրապետությունում 114 շտաբեր է բացել, որոնցից 14-ը Երևան քաղաքում։ Ազատ դեմոկրատներ կուսակցության կենտրոնական շտաբում, ինչպես մյուս շտաբներում, աշխուժ Երուսեռ է։ Բոլորը դուրս են գալիս Քարոզարշավի ու շտաբը հաշված րոպեների ընթացքում դատարկվում է։ Այս կուսակցությունում շտաբների արդյունավետ աշխատանքի համար յուրաքանչյուր թիմակից իր ներդրում ունի անկախ զբաղվածությունից ու պարտականություններից։ Բոլոր շտաբները բնականաբար կենտրոնականի հետ ուղիղ կապի մեջ են, խոսքը չի վերաբերում միայն հեռախոսակապին, այլ նաև ինտերնետային, ցանկացած պահին, նույնիսկ այս պահին կարող եմ ես կապվել ցանկացած շտաբի հետ և մասնավորաբար խոսենք, թե ինչ է տեղի ունենում այնտեղ։ Բոլոր շտաբներում նույն աշխատանքն է իրացվում, իհարկե հաշվի առնելով տեղական ֆակտորը, նաև աշխատանքի որոշակի շեշտադրումների տարբերություն կա, բայց բոլոր տեղերը այս փուլում զբաղված են բացառապես քարոշությամբ, մեր ինֆորմացիայի տարածմամբ, մեր գաղափարների տարածմամբ և անշուշտ վստահված անձերի հավաքագրմամբ։ Որպես նախընտրական շտաբների այլընտրանք, ազատ դեմոկրատները քարոշչությունը կազմակերպելու համար նաև շարժական շտաբներ ունեն ապահովված բոլոր հարմարություններով։ Սա լավ հնարավորություն է հայտնվել քաղաքի ցանկացած հատվածում կանգնել հանգիստ, զրուցել, տարածել գաղափարներ ու ծրագրային բուկլետներ։ Երրորդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող հայկական վերածնունդ կուսակցությունը հանրապետությունում մի քանի հարյուրի հասնող շտաբներ ունի։ Հայկական վերածնունդ կուսակցության կենտրոնական շտաբում աշխատակազմը զբաղված է հանդիպումների կազմակերպման, բուկլետների տարածման և մի շարք այլ հարցերով։ Կապը մարզային շտաբների ու պատասխանատուների հետ անընդհատ ակտիվ է, առաջարկները միջոցառումների, հանդիպումների ու ծրագրային գաղափարների տարածման համար երկկողմանի։ Ամեն ինչ պետք է անել հանգիստ ու համակարգված։ Բնականաբար կապը պետք է պահպանվի կենտրոնի և տարածքների հետ և տեղեկատվության փոխանակման և քարոզչության կազմակերպման հետ կապված, եթե կան քարոզչության իրականացման առաջարկներ, այլ առաջարկներ կենտրոնից, տեղերից բնականաբար այդ առաջարկները ուղարկում են կենտրոն և հաստատվում է։ Բնականաբար նաև տեղերում մեր թեկնածուները ունեն իրենց նաև ազատությունը և իրենք ավելի են պատկերացնում, թե տեղերում ինչպես իրականացնեն քարոզչությունը։ Չորրորդ քվեաթերթիկը Ծառուկյան դաշինքն է։ Ընդհանուր քարոշչությունը կոորդինացվում է կենտրոնական շտամբի կողմից։ Հիմնականում քարոշչության առաջի փուլում տեսնում եք դուք էլ տեղի ունենում մարզային այցելություններ դաշինքի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ, որից հետո արդեն համաձայն ժամանակացույցի նաև կլինեն այցելություններ Երևանում բնակիչների հետ ընտրությունների, դրանից բացի նաև մեր ռեյտինգային թեկնածուները նաև իրենց տարածներում անցկացնում են իրենց քարոշչությունը ունենալով փոքր հանդիպումներ ընտրողների հետ, նաև քարոշչական նյութեր բաժանելու միջոցով։ 5-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող կոնգրես ՀԺԿ դաշինքը հանրապետությունում բացված 60 շտաբ ունի, որոնցից 4-ը Երևան քաղաքում։ Հայազգային կոնգրեսի կենտրոնական շտաբի այս հատվածում են անցնում կոնգրես ՀԺԿ դաշինքի քննարկումները։ Մյուս մասում PR թիմն է աշխատում այս օրերին լարված գրաֆիկով։ Քարոշչությանը վերաբերող ամեն ինչ իրենց պատասխանատվության ներքո է՝ բուկլետների դիզայն, տպագրություն, նյութերի ու տեսանյութերի պատրաստում ու տարածում։ Յուրաքանչյուրն իր պատասխանատվության ոլորտն ունի բոլոր շտաբերի աշխատանքների կազմակերպման գործում։ Հանրապետությունում գործող շտաբների գործունեության ուղղություններն ամբողջությամբ հասկանալու համար որոշել են լսել բոլոր մարզային շտաբների աշխատակիցներին ու միասին մշակել մարզերում քարոշչության առօրյան։ Դաշինքի շտաբների աշխատակիցները կամավոր սկզբունքով ու մեծ պատասխանատվությամբ են լծվել քարոշչական գործին։ Կարևոր իրենց համար կրթված թիմ ունենալն է, որը կկարողանա ընդրատեղամասում տեր կանգնել մարդկանց քվեին։ Մենք ամեն օր կազմակերպում ենք դասընթացներ այս փուլում հանձնաժողովի անդամների համար։ Մենք 2-3 անգամ կազմակերպել ենք տրեներների, ուսուցիչների, դասավանդողների դասավանդում, տրեներների տրեյնինգ, և այս պահին ունենք շուրջ 25 բարձր որակավորում ունեցող մասնագետներ, որոնք պետք է կազմակերպեն և արդեն սկսել են ամբողջ հանրապետությունում հանձնաժողովի անդամների դասընթացների կազմակերպումը։ Հաջորդ փուլը կլինի վստահված անձերի կազմակերպում ուսուցման, և խնդիր ենք դրել, որ դա մեզ համար զենք է։ Գրագետ հանձնաժողովի անդամ և վստահված անձ ունենալ տեղամասերում, առավել է այս օրենքը շատ խուճուճ է, շատ բարդ է, շատ դժվար է։
6-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Հանրապետությունում շուրջ 1600 շտաբ ունի, որոնցից 450-ը Երևան քաղաքում։ Հայաստանի Հանրապետական կուսակցության կենտրոնական շտաբում հյուրերին նախընտրական կոնֆետներով են դիմավորում։ ՀՀԿ-ի քարոշչության պատասխանատու պատգամավորի թեկնածու Արմեն Աշոտյանը նշում է. «Օգտագործում են քարոշչական բոլոր ձևերն ու մեթոդները ազդեցիկ քարոզարշավ ապահովելու համար»։ Քարոշչության համար օգտագործում են օրենքով սահմանված բոլոր հնարավորությունները, դրան գումարելով, հարստացնելով այդ ամենը նաև ժամանակակից տեխնոլոգիաներով։ Մենք օգտագործում ենք եւ տեսաձայնային գովազդը, մենք օգտագործում ենք եւ բացօթյա գովազդը, այսպես կոչված, հա, տպագիր նյութեր, քարոշչական պարագաներ, մենք օգտագործում ենք շատ ինտենսիվ համացանցը, ինչպես սոցիալական ցանցերի տեսքով, այնպես էլ համացանցի այլ գործիքներից ենք օգտվում, եթե նկատել եք, ամենաշատն ենք ներկայացված համացանցում մեր քարոշչական նյութերով, եթե նայեք մեր կայքը, մենք միակ կուսակցություն ենք, որ նորի նախընտրական ծրագիրը թարգմանված է եւ ռուսերեն եւ անգլերեն, մեր նախընտրական ծրագիրը ունի նաեւ աուդիո տարբերակ, վատ տեսնող կամ տեսողության հետ խնդիրներ ունեցող մարդկանց համար, մենք փորձել ենք բոլոր շերտերին ներկայացնել մեր մասին, մեր գաղափարների եւ ծրագրային դրույթների մասին համապարփակ տեղեկատվություն։ Կենտրոնական ու մարզային շտաբների աշխատակիցներին արգելվել է քարոզարշավի ժամանակ այլ կուսակցությունների կամ դաշինքների հակաքարոզանել։ Իրենց ռազմավարությունը սեփական առավելությունների, թերությունների մասին բացահայտ խոսելու շուրջ է կառուցված։ Մարզային շտաբերի կարևոր առաքելությունը երկուսն է. առաջինը՝ ապահովել հետադարձ կապ կենտրոնական շտաբի եւ ավելի մանր ենթաշտաբերի միջեւ, վերևից վար, ներքև եւ ներքևից վերև տալ այդ ինֆորմացիան հոսքը եւ մաքսիմալ աշխատել բնակիչների հետ։ Իհարկե այս պահին մարզային շտաբերը ավելի կազմակերպչական աշխատանքով են զբաղված, բայց զուգահեռ նաեւ իրականացնում են քարոշչական գործունեություն։ 7-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող Հայաստանի կոմունիստական կուսակցությունը Հանրապետությունում 36 շտաբ ունի, այստեղ կենտրոնական ու մարզային շտաբների գործառույթը շատ պարզ է աշխատում են միջոցառումների կազմակերպման ուղղությամբ։ Մեր շտաբները աշխատում են եւ մեզ կարողանում են ապահովել այն կոնտինգենտը, որտեղ կենտրոնական շտաբից գնում են քարոշչական քարոշչության, այնտեղ կազմակերպում են հանդիպումներ։ 8-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող Օսկանյան Ռաֆի Օհանյան դաշինքը Հանրապետությունում 140 շտաբ ունի։ Մեր սենյակներում տարբեր ֆունկցիոնալ բաժանումներ ունենք աշխատանքի, այստեղ համակարգվում են բոլոր աշխատանքները։ Բաժանել ենք մենք ֆունկցիոնալ ուղղությունների, ամեն ուղղություն որևէ մեկը կոորդինացնում է, համակարգում է եւ կա ընդհանուր համակարգող այդ աշխատանքների։ Օսկանյան Ռաֆի Օհանյան դաշինքի կենտրոնական շտաբում ընտրությունների նախապատրաստվում են մանրամասնորեն, կազմել են սեփական քարտեզն ու առաջնորդվում են նաև դրանով, իսկ կամավորները քաջ գիտեր իրենց աշխատանքը, աշխատում են այնքան, որքան հարկ լինի։ Աշխատանք ասելով համակարգվում է քարոշչական նյութեր, նյութերից մինչև այցելություններ, մարզային այցելությունները, դրանցից ամեն մեկը շատ մեծ աշխատանք է ենթադրում, ասենք քարոշչական նյութերը, դա կենտրոնացված ձևով, ասենք պատվիրել պաստառներ, պատվիրել բուկլետներ, քարոշչական նյութեր, ծրագրեր եւ այլն եւ այլն, այդ հարցերն են ներառվում։ Այցելությունների ժամանակ շատ մեծ կազմակերպական աշխատանք է ենթադրում դա, որովհետեւ երբ մեկ օրում անցնում են, ենթադրենք 4-5 խոշոր հանդիպումների վայրեր, հիմնականում մեծ քաղաքներում, նախկին շրջկենտրոններ, ճանապարհին նաև մտնում են գյուղեր, այս ամեն ինչը կազմակերպվում է բավականին ճշգրտությամբ, եթե մի տեղ ավարտում են հանդիպումը, գնում են մի տեղ, այնտեղ արդեն ժողովուրդը հավաքված է, տեղական կառույցները դա կազմակերպում են։ 9-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող Հայ հեղափոխական դաշնակցությունը Հանրապետությունում 300 շտաբ ունի, որոնցից 40-ը Երևան քաղաքում, սակայն այս թվի մեջ չեն ներառվում տարածքային թեկնածուների անձնական շտաբները։ Հայ հեղափոխական դաշնակցության կենտրոնական շտաբում քարոշչական աշխատանքները Հանրապետությունում պատշաճ համակարգելու համար նույնիսկ հատուկ քարտեզ են պատրաստել, նշել անհրաժեշտ ինֆորմացիան ոչ մի տարածք աչքաթող չանելու համար։ Կենտրոնական շտաբում աշխատանքները մինչև ուշ երեկո են տևում։ Նախապատրաստում են ծրագրային բուկլետներ, կազմում այցելությունների գրաֆիկներ, մարզային շտաբների աշխատանքներն են համակարգում, որտեղ կամավոր գաղափարագից երիտասարդներն առաջ են տանում քարոշչական աշխատանքները։
Մեր հիմնական աշխատանքի ծանրությունը ընկած է մարզային շտաբների վրա, այսինքն ընտրական օկրուգների շտաբների վրա, որովհետև կարծես Հայաստանի ընտրական օրենսգրքի տրամաբանական արդյունքը այն է, որ Հայաստանը բաժանվել է 13 մասի և հիմնական քարոզչական աշխատանքները կազմակերպվում են այդ 13 շտաբների միջոցով։ Բնականաբար կենտրոնական շտաբը իր քարոզչական աշխատանքը պլանավորում է թե հեռուստաընկերություններում հարցազրույցները, թե նաև մարզային հանդիպումները, որոնց մենք խնդրում ենք մասնակցել Երևանի մեր ավելի հայտնի ընկերներին, բայց մարզային շտաբները հիմնական աշխատանքն են կատարում, այսինքն ծանոթացում նախընտրական ծրագրին, բուկլետների բաժանումը ընտրողներին, կոնկրետ տարածքներում կոնկրետ խնդիրների վերհանումը, այսինքն այս բոլոր խնդիրները դրված են տեղական շտաբների վրա, մարզային շտաբների վրա, նույն բանը Երևանում։ Մոտ մեկ ամիս տևող ակտիվ քարոզարշավի շրջանակներում ընտրական շտաբները մեծ դերակատարություն ունեն կուսակցությունների ու դաշինքների գաղափարները հասարակությունում տարածելու գործում։ Ընտրությունից հետո դրանք կփակվեն, հասարակությունը կշարունակի ապրել իր առօրյայով, ընտրված կուսակցություններն ու դաշինքները իրենց նախընտրական խոստումներով ճանապարհ կընկնեն դեպի ազգային ժողով։ Դարկում և խոսում ենք ընտրությունների գործընթացի մասին, հաշվի առնելով այն, որ հենց ընտրությունների միջոցով մենք Հայաստանի քաղաքացիներս կարող ենք ազդել պետության կառավարման գործընթացի վրա։ Այո, արդար ընտրություն անցկացնելը հեշտ չէ Հայաստանի համար։ Քաղաքացու կարծիքը հաշվի առնել հեշտ չէ իշխանավորի պաշտոնյայի չինովնիկի համար։ Իր ձայնի դիմաց ընտրակաշարք չվերցնելը գուցե հեշտ չէ մի շարք քաղաքացիների համար։ Բայց չէ, որ հայաստանցին այս երկրի մարդը ձայնազուրկ չէ, ով է լսում այդ ձայնը, լսում է թե ոչ, այս հարցը մի կողմ, յուրաքանչյուրս ընդգծենք իր ձայնի տեր լինելը, կհանդիպենք մեկ շաբաթից։